Բարև ձեզ, ADTV հարցազրույցների եթերում ես զրուցելու եմ Modus Vivendi կենտրոնի ղեկավար Արա Պապյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Պապյան։ Բարև ձեզ։ Ձեզ հրավիրել ենք զրուցելու Արցախում եւ Արցախի շուրջ տեղի ունեցող վերջին զարգացումների մասին։ Մի փոքր ես հեռվից կամ դեռ այն ժամանակ, երբ դուք ձեր խմբով, Սասնա խմբով այցելեցիք Արցախ, մուտքի մոտ, որտեղ գրված է «Բարի գալուստ Արցախ», փակցվեց մի պաստառ «Բարի գալուստ Մարս Արցախ»։ Այո։ Մինչև հետ վերադարձակ այդ պաստառն արդեն չկար։ Ուզում եմ իմանալ հանրային տրամադրությունները ինչպիսին էին այս երկու պաստառների մասով։ Ինչ էր մտածում ժողովուրդը, ինչ է մտածում իշխանությունը։ Եթե մենք խոսում ենք Արցախի ժողովրդի մասին, ապա ժողովրդի մեծ մասը իհարկե միացման կողմ է մարզի կարգավիճակին, ինչպես 1988-ին սկսել է այդ շարժումը, ինչպես տասնյակ հազարավոր հայ կամավորներ գնացել են, կռվել են միացման համար։ Մենք գիտենք, որ այդ այսպես կոչված անկախության գաղափարը մեջտեղ է բերվել որպես տակտիկական խնդիր, իբր լուծելու որոշ խնդիրներ, բայց հիմա ակնհայտ է, որ այդ խնդիրները չկարողացան լուծվել, այսինքն անկախությունը որևէ մեկը չճանաչեց, անգամ միտում չկա ճանաչելու, դա ընդհակառակը որոշ խնդիրներ առաջ բերեց, այսինքն առաջացան երկու վերնախավեր, Երևանյան եւ Ստեփանակերտյան, եւ ցավոք սրտի, ինչպես հաճախ է լինում, որոշ խնդիրներ է առաջանում այդ վերնախավերի միջև, դա իշխանության հարց է, դա տնտեսական լծակների հարց է, որն էլ ազդում է ընդհանրապես այդ ներհայկական միասնությանը։ Եվ ձեր նշած պաստառը ուղերձ էր մեկ անգամ եւս հիշեցնելու, որն է եղել բուն նպատակը Արցախյան շարժման։ Երկու վերնախավերի միջև այդուամենայնիվ այդ խնդիրները կան նկատելիորեն։ Իհարկե կան եւ իմ կարծիքով դրանք գնալով ավելի սրվում են։ Դրանք սրվում են, որովհետեւ դա Ինչպես են դրսևորվում, ինչպես են արտահայտվում։ Հիմա հիմնական պայքարը գնում է ինֆորմացիոն դաշտում։ Մենք տեսնում ենք, որ բավականին կիսաճշմարտություններ են ասվում, իսկ ամենավտանգավորը կիսաճշմարտությունն է, որտեղ սուտը շատ հեշտ է զանազանել, իսկ կիսաճշմարտությունը դժվար, այսինքն ասվում է ինչ որ ճշմարիտ մեկ մաս, բայց դրան կծվում է արդեն սուտը եւ ժողովուրդը ավելի հեշտ է կուլ գնում նման մտքերի։ Կա այդ ինֆորմացիոն պայքարը, մենք տեսնում ենք, որ հիմա գնալով նաև որոշակի կոնսոլիդացիա կա, անգամ ֆիզիկապես, այսինքն մենք անընդհատ լուրեր ենք ստացվում Արցախում հայաստանյան նախկին ղեկավարների, պաշտոնյաների, ներկա բիզնեսմենների, այցերի, հավաքների, հավաքույթների, քննարկումների վերաբերյալ Հիմա տեղի են ունենում, եւ դա մտահոգիչ է, բավականին մտահոգիչ է, որովհետեւ այս մարդիկ հայրենասիրության քողի տակ ըստ էության ծածկում են իրենց նախկինում կատարած հանցագործությունների համար պատասխան տալու խնդիրը եւ մենք գիտենք, որ այնտեղ էլ բազմաթիվ օրինախախտումներ են եղել, բացի այդ փորձ է արվում Արցախը որպես հենակետ դարձնելով վերադարձնել նախկին վիճակը, որովհետեւ ոչ բոլորն են իհարկե շահագրգռված այդ փոփոխություններով, ինչքան էլ մենք բավարարված չլինենք, օրինակ անձամբ ես այդ փոփոխությունների տեմպով, այնուհանդերձ այդ փոփոխությունները կան եւ միտումը դեպի փոփոխություններն է, իսկ մարդիկ կան շահագրգռված չեն ելնելով զուտ անձնական շահերից։ Այսինքն Արցախը դառնում է պլացդարմ։ Այո, դառնում է այդպես եւ այստեղ ես ուղղակի պիտի ուզենամ նշել, որ երբ որ մենք ես չէ, բայց շատերը օգտագործում են այսպես Արցախյան կլան եւ այլն, դա զուտ պայմանական անվանում է, որովհետեւ դրա մեջ, այսպես ասած, քանակական եթե նայենք, ովքեր կան, քանակի առումով միգուցե ասենք երևանցիների եւ այլ մարզերից ներկայացուցիչներ ավելի շատ են, պարզապես ավանդաբար այդպես է կոչվել, քանի որ պարագլուխները այդ խմբավորման եղել են Արցախից, կոչվել է Արցախյան, բայց ամենաշատը ըստ էության այդ այսպես կոչված Արցախի կլանից հենց դուժել են արցախցիները եւ մենք բազմաթիվ նման հանդիպումներ ենք ունեցել, մարդիկ մոտենում էին անգամ Երևանում, ովքեր արցախցիին ճանաչում են, դեղել են դեպքեր մոտեցել են եւ այնպեսի բաներ են պատմում, որ բառացիորեն ասում են մենք որբ ենք, Արցախում որբ ենք, եկեք մեզ տեր կանգնեք։ Այսինքն մարդիկ այդ բառացի բառերն են օգտագործում, այսինքն ժողովրդի վիճակը այնտեղ շատ ավելի չարքաշ է, քան Հայաստանի այլ մարզերում։ Հեղափոխությունից հետո նման բան կարծես թե չկար, հետո Հայաստանում տեղի ունեցող խորհրդարանական ընտրությունների ժամանակ փոխադարձ հայտարարություններ ու հիմա կարծես թե ինչպես հասկանում եմ ձեր ասածից, այդ ամեն ինչ ավելի թափ է հավաքում, հա։ Այսինքն այստեղ ում անելիքն է, Հայաստանի իշխանությունները անելիք ունեն։
Բնականաբար Հայաստանի իշխանությունները հեղափոխությունից հետո իհարկե նման դիմակայություն չկար, որտեղ այնտեղ բոլորը, ինչպես Հայաստանում, բոլոր նախկինները խորապես վախեցած էին եւ հասկանում էին, որ պիտի պատասխան տային, առնվազն պատրաստ էին հրաժարականներ տալու, առնվազն պատրաստ էին ինչ որ բաներից հրաժարվելու եւ այլն, միայն թե լուրջ պատիժների չենթարկվելու, որտեղ իրենք ավելի շատ գիտեն իրենց արածը, քան որևէ մեկը։ Բայց հետո երբ որ տեսան, որ չէ, գիտեք, այս թավիշը այնքան շատ է, որ որևէ բանի ոչ միայն արդարանալու կարիք չունի, այլ մի բան էլ դեռ մունատ գալու, մենք տեսնում ենք, չէ՞, տարբեր ասենք, ասում ես որտեղից այդ 30 միլիոնը ցես, ասում ես ձեր ինչ գործն է։ Մենք բառացիորեն 2 օր առաջ նման պատասխան ստացանք, չէ՞։ Առաջ, կես տարի առաջ, չեմ խոսում մի տարի առաջ, նման պատասխան մարդու մտքով չէր էլ կարող անցնել, որտեղ մարդիկ լավ էին հասկանում, որ պատասխանատու են։ Այսինքն իշխանությունը լուրջ անելիքներ ունի, չի կարելի մտածել, եթե դու դիմացինիդ նկատմամբ փափուկ դիրքորոշում ունես եւ ազնիվ ես, ապա այն պայմանորեն դիմացինդ էլ քո նկատմամբ այդպես լինի։ Բայց իշխանության մոտ այդ գիտակցումը կարծես թե կամ բարբերաբար կրկնվում է, թե մեր բարեկրթությունը, մեր ժպիտները թուլության տեղ չընդունեք։ Այո, բայց դրան պիտի նաև գործեր հաջորդեն, օրինակ մենք չենք տեսնում, չէ՞։ Ի վերջո հսկայական թվով, այսպես ասենք, հանցագործություններ են տեղի ունեցել, եթե մենք պիտի գնանք այն ճանապարհով, որ մենք պիտի հերթով հատ, չգիտեմ, դնենք հազար տեսակ դատական ատյաններով ապացուցենք, որ ակնհայտորեն եւ ուզում եմ շեշտել, ակնհայտորեն անօրինական ձեռք բերված ունեցվածքը դա անօրինական է, մենք ոչ բանի չենք ասի։ Ես բառացիորեն երեք կարդում եմ Ռուսաստանում մի դեպքի մասին, երբ որ հանցագործները FSB-ի գեներալից փորձել են շորտել $5 միլիոն, որ ունեցել է եւ շորտել են։ Եվ դրանից հետո որ պետությունն արել էր առաջին քայլը ազգայնացրել էր նրա անշարժ գույքը թողելով միայն մեկ բնակարան։ Այսինքն խնդիրը այլևս չկար դնելու ապացուցել, որ այդ $5 միլիոն անօրինական է։ Եթե FSB-ի գեներալը $5 միլիոն փող ունի, ուրեմն ինքը անօրինական է գործը, չի կարող օրինական լինի։ Հիմա մեր մոտ է։ Այսինքն մարդիկ ամբողջ կյանքում եղել են զինվորականներ։ Մարդիկ ամբողջ կյանքում եղել են տարբեր իրավապահ համակարգի աշխատողներ։ Մարդիկ դատավորներ են։ Նայում ես պաշտոնական իրենց իսկ հայտարարագրածը $30,000, $50,000, $100,000 նվիրատվություններ են ստացել իրենք եւ ասենք պիտի դնենք ապացուցենք, որ այսինքն գոյությունի տրամաբանություն դուրս եկեք 100 հոգու պատահական մարդու հարցրեք, արդյոք իրենց կյանքում ոչ թե $30,000, այլ $1,000 նվեր ստացել են, թե ոչ։ Ակնհայտ է, չէ՞, որ այստեղ եղել է որոշակի շահագրգռություն, որևէ մեկը մյուսին հենց այնպես նման գումարներ չի տալի, մինչև $300,000, $360,000 նվիրատվության դեպքեր կան։ Իսկն հարցը հետեւյալն է, գույքային առումով անմեղության կանխավարկածը չպետք է գործի, դա գուցե այլ, այսինքն քրեական պատիժների դեպքում, այսպես է, ես միշտ այդ օրինակը բերել եմ, երբ որ դուք այսօր էլ գնաք բանկ եւ ինչ որ մի գումար փորձեք ներդնել $5,000, $7,000, իրենք անպայմանորեն պիտի կասեն ձեզ ապացուցեք, հիմնավորեք ինչքանով է օրինական այս գումարը։ Եթե բանկը նման իրավասություն ունի, ինչու պետությունը չունի իր իսկ պաշտոնյային, հենց պաշտոնյայի մաս, իսկ բանկը բոլորի նկատմամբ, անգամ եթե դուք բիզնեսմեն եք, էլի բանկը իրավունք ունի հարցնելու, որ դուք ապացուցեք։ Հրանտ Մատևոսյանն չէ ասում, իմ տեսած ամենաշատ փողը 100 ռուբլին է, այն էլ եթե 3 անոցներով է։ Հա, դե ի վերջո կա որոշակի տրամաբանական գումար, որ մենք հասկանում ենք, որ ինչքանով կարող ասենք այդ նվերների պարագային եւ այլն։ Հետո չմոռանանք մի բան, որ պետական պաշտոնյան հիմա դատավորն էլի վերջո պետական պաշտոնյա է, արդարադատության համակարգը, բայց նա պետության շահերն է, գոյություն ունի օրենք նվիրատվությունների առավելագույն չափի մասին եւ այլն։ Ես հիշում եմ մենք արտգործնախարարության 90-ականներին հսկայական ես իմ ընկերոջ դեմ մեծ աղմուկ եղավ, իրար հետ վիճեցինք, որովհետեւ $100 ժամացույց էր նվեր ստացել համայնքից։ Եվ դա արդեն ցնցող լուրը ոնց կարա ասենք դիվանագետը ժամացույց նվեր ստանա։ Հիմա այսօրվա տեսանկյունից որ նայում ենք արդեն ծիծաղելի է այդ ամբողջը։ Մենք մի փոքր շեղվում ենք, բայց ոչինչ թույլատրելի է նորից կվերադառնանք Արցախ։ Հիմա այդ ապօրինի գույքի բռնականցման մասին նախագիծ է քննարկվում, դա կլուծի խնդիրը։ Մենք մանրամասները չգիտենք ինչպես պիտի լինի, եթե այսպես
ժողովուրդի, սա կարևորը ժողովուրդն է, որովհետև իշխանությունը ժողովրդից է, շատ կարևոր հանգամանք է, ի տարբերություն միջնադարի, որ ասում են իշխանությունն Աստծուց է։ Եթե ժողովուրդը զգաց, որ այդտեղ իսկապես արդար է ամեն ինչ, իսկապես ոչ թե արվում է ինչ որ հաշիվներ մաքնելու, դա կլուծի։ Ուղղակի պիտի տեսնենք, շատ կարևոր է, ընկալման հարցը կարևոր է։ Երբ որ ասում են օրինական օրենքով, ես դա չեմ ընդունում։ Օրենքը դա հասարակական պահանջի, հասարակական հարաբերությունների, այսպես ձևակերպված ինչ որ մի որոշում է, օրենքը դու ընդունում ես հենց հանուն ժողովրդի, դա ինքնանպատակ չի։ Ասել որ օրենքը այսպես է եղել, փոխեք օրենքը, վերանայեք օրենքը, այսինքն խնդիրը արդարությունն է։ Արդարությունը պիտի հաստատվի, հատկապես այդ արդարությունը եղել է այս հեղափոխության հիմնական կարգախոսներից մեկը։ Վերադառնանք Արցախ, ներքաղաքական ինչ վիճակ է այնտեղ։ Կարծես թե չհայտարարված քարոզարշավը սկսվել է, լարվածություն կա։ Այո, ցավոք սրտի դա կա, որովհետև չգիտեմ ում մեղքով, բայց բավականին կանող սկսեց այդ ընտրապայքարը։ Ըստ էության մենք արդեն մի քանի ամիս անենք, միգուցե այս հեղափոխության հետևանք էր, զգացին, որ այնտեղ էլ իշխանափոխություն կլինի, ոմանք ավելի շուտ սկսեցին, հիմա ակնհայտ է, որ պայքարը գնում է։ Այնտեղ գնում են խմբավորումներ են ձևավորվում, ներքին ինչ որ բանակցություններ կա, բայց կա մի թեւ, որին ես ընդհանրապես կարծում եմ ես պիտի աջակցենք նա, որ տեսակետը հետևյալն է, որ այնտեղ եւս պիտի գան մարդիկ, ովքեր որ ասենք նախկին իշխանության եւ նախկին վարչակազմի հետ կապեր չեն ունեցել, որովհետեւ գիտեք մարդիկ կան, որոնք ոչ միայն արցախյան, այլ համահայաստանյան չափանիշներով շատ մեծահարուստներ են, բայց այդ նույն մեծահարուստները մենք տեսնում ենք, որ եղել են պաշտոնյաներ, եղել են զինվորականներ, ասենք խոսքը տասնյակ միլիոնավոր դոլարների մասին է։ Այստեղ միայն այն չէ, որ մարդիկ անօրինական են հարստացել, մենք միշտ մոռանում ենք շատ կարևոր հանգամանք, որ այդ անօրինական հարստացումը միշտ ինչ որ այլ մարդկանց հաշվին է լինում, այսինքն ինչ որ մարդիկ տուժել են, սննկացել են, ունեզրկվել են, արտագաղթել են, սա է վնասը, ոչ թե որ ինչ որ հարուստ մարդ կա, եթե հարստությունը կուտակվեր անօրինական, բայց երկնքից ինչ որտեղ կարելի էր ոնց ասած աչք փակել։ Բայց հարստությունը երկնքից չի կուտակվում։ Երկնքից չի կուտակվում, այդ հարստությունը այո, լինում է ինչ որ մեկի հաշվին, այսինքն մարդիկ տասնյակ հազարավոր հեկտարներ են սեփական աշնորհում եւ դառնում են լինելով պետական պաշտոնյաներ եւ դառնում են կալվածատեր, այդ մարդկանց աշխատացնում են գրեթե առանց գումար վճարելու, այդ մարդիկ էլ արտագաղթում են։ Նույն ձև իրենց պետական պաշտոնն օգտագործելով բիզնեսներ իրենց առաջ են տանում, սննկացնում են բոլոր մրցակիցներին, իսկ մարդը եթե ապրելու հնարավորություն չունի, արտագաղթում է։ Խոսքը սրա մասին, այսինքն մեզ մոտ պայքարը կոռուպցիայի դեմ, ի տարբերություն շատ երկրների, դա զուտ պայքար չէ կոռուպցիայի դեմ, դա պայքար է նաև հանուն կենսապահովման, երկրի կենսապահովման, դա անվտանգության խնդիր է։ Այսինքն այդ հարստությունը պիտի հնարավորինս համաչափ արդարորեն բաշխվի, որ մարդիկ գոնե ապրելու հնարավորություն ունենան։ Եթե մեծահարուստ երկրներում այնտեղ տեսնում ենք, որ այսինքն էլի կան, եթե տարբերություններ նայենք, մեկը ասենք 100 միլիարդ ունի, մեկը դրանից 100 անգամ կամ 1000 անգամ պակաս, բայց այդ ներքևի նիշը բավականին բարձր է, այսինքն իրենք կարողանում են ապրել։ Ապրում են իրենց առօրյան հոգում են, տուն ունեն, չգիտեմ, երեխեքին դաստիարակություն են տալիս, կրթություն են տալիս եւ այլն։ Այ խոսքը սրա մասն է, եթե մենք կարողանանք ապահովենք գոնե այդ նվազագույնը, այդ դեպքում այդ լարվածությունը չի լինի։ Բայց այսօր լարվածությունն առկա է ներառյալ նաեւ Արցախում, որովհետեւ մարդիկ հասկանում են, որ եթե նախկին ուժերը վերարտադրվեն, ուրեմն նախկին հարաբերությունները մնալու են։ Իսկ Արցախում կան այդ տեսակետի կրողներ, որը քիչ առաջ դուք նշեցիք, թե պիտի լինեն մարդիկ, ովքեր նախկին համակարգի մաս չեն կազմել։ Տեխնացուների շրջանում նայել նկատի ունեն։ Կան, բայց ցավոք սրտի պիտի իրատեսորեն նայել, քանի որ չեն մաս կազմել, իրենց հնարավորություններն էլ քիչ է, այսինքն եթե նախկինները կարողանում են արդեն ընտրապայքար են ծավալել, գնում են, հանդիպում են գյուղերը, խոստումներ են բաժանում, ոչ միայն խոստումներ, նաև իրականացնում են որոշ ծրագրեր, բարեգործական, ոչ բարեգործական, տնտեսական, ունեն մեդիա ռեսուրսներ եւ այդ ամբողջ օգտագործում են, ապա այս նոր ուժերը հենց այդ պատճառով որ նոր են եւ իրենք չունեն աջակիցներ ավելի թույլ են։ Պիտի ընդունենք, որ Արցախում քաղաքացիական հասարակությունը
շատ օբյեկտիվ պատճառներով ավելի թույլ է զարգացած։ Դա այն պատճառն է, որ ինքը ռազմական իրավիճակ է, ինքը, այսպես ասած, չճանաչված տարածք է, մեկի համար ինչ որ անկախ է, մյուսի համար Ադրբեջանի մաս է, երրորդի համար այսինքն Հայաստանի մաս է, հստակ չի այդ կարգավիճակը, գումարած նրան նաև բնակչությունը փոքրաթիվ է։ Այսինքն այդ ամբողջ ինչքան մարդ ապրում է Արցախում, ապրում ասենք Դավթաշեն թաղամասում, ընդամենը դա մի Դավթաշեն է։ Իսկ հավանական տեխնացուների շանսերը ուրվագծվում են արդեն։ Այո, ուրվագծվում են իհարկե, բայց ես կարծում եմ, որ հիմա սկզբից ավելի շատ են մարդկանց անունները, հետո այսպես կխմբավորվեն եւ 2-3 խումբ կմնա եւ իրենք ամեն մեկը կառաջադրվի թերևս իր տեխնացուին։ Եվ Հայաստանի նախկին իշխանությունները իրենց սեփական տեխնացուն կունենան։ Տեսնենք, կյանքը ցույց կտա, որովհետեւ ես տեղյակ եմ, որ օրինակ շատերը այդ, այսպես ասած, Ղարաբաղյան մեծահարուստներն ու նախկինները սկսել են նաև քաղաքական գայթակղությունների տանել հայաստանյան իշխանություններին, խոստանալով նաև դրսից մեծ ներդրումներ եւ այլն, նման քայլեր էլ է կատարվում։ Հայաստանի կողմից էլ կարծես ուղերձ կա, թե պաշտպանեք նրան, ով ընդունում է Հայաստանի իշխանությունների ճշմարտացիությունը, մոտավոր ձևակերպում է։ Գիտեք, բայց սա շատ դժվար որոշելիք է, որովհետեւ մարդիկ կան, ովքեր որ հայտարարում են, բայց հայտարարելը դեռևս քիչ է, ինչքանով իրականում կլինեն, բան կա, չէ, խոսք կա, որ ասում է երբեք այդքան սուտ չի ասվում, ինչքան ընտրություններից առաջ եւ որսից հետո։ Եվ ցկնորսությունից հետո։ Հետո հիմա սա է, այսինքն հանուն ընտրության մարդիկ ամեն ինչ են խոստանում։ Իսկ Արցախի խնդրի շուրջ ինչ է կատարվում վերջին զարգացումները, ինչի մասին են, ինչ է փոխվել այն բանից հետո, երբ բանակցային գործընթացում փոխվել է Երևանի կողմից բանակցողը։ Էական բան չի փոխվել, որովհետեւ կարևորը բանակցողը չէ, այլ այն հիմնադրույթները, որոնց շուրջ բանակցություններն ընթանում են։ Իսկ դա ըստ էության մադրիդյան սկզբունքներն են, այսինքն տարածքներ կարգավիճակի դիմաց։ Պարզապես դրա մի փոքր այլակերպված տարբերակն է, որ Արցախը պիտի մասնակցի եւ Արցախը պիտի իր ասելիքն ասի, բայց դե Արցախը այդտեղ առանձնապես ասելիք չունի եւ բոլորը հասկանում են, որ Երևանն է որոշողը։ Այստեղ մի վատ միտում է նկատվում, որը մեզանից դուրս է, որը հետևանք է ըստ էության այս երկար տարիների քաղաքականության տարածքներ կարգավիճակի դիմաց սկզբունքի, որ արդեն ավելի շատ է եռանախագահների կողմից հնչում այնպիսի մտքեր, որ դե լավ, ինչի շուրջ եկել ենք համաձայնության, եկեք դրանք իրականացնենք, հետո կանդրադառնանք մյուս հարցերին։ Իսկ համաձայնության եկել ենք։ Համաձայնություն եկել ենք տարածքներ հանձնելու շուրջ, համաձայնության եկել ենք գաղթականների վերադարձերի շուրջ, համաձայնության չենք եկել կարգավիճակի շուրջ։ Այսինքն, այն երկուսը անենք, հետո ասում են կարգավիճակը Աստված մեծա մի բան կանի, բայց այդպես չի լինի։ Եթե անգամ հիմա ես սկզբունքորեն ընդհանրապես դեմ եմ որևէ բան զիջելուն, որովհետև ես չեմ հավատում, որ այդ կարգավիճակը որևէ բան է փոխելու, որովհետև մենք տեսել ենք ոչ միայն այսպես անորոշ կարգավիճակով, այլ շատ հստակ կարգավիճակով Քուվեյթ ենք տեսել, որ հարձակման ենթարկվեց Իրաքի կողմից, մենք Սիրիա ենք տեսել, միջազգայինորեն ճանաչված պետություն, որ էլի հարձակման ենթարկվեց տարբեր կողմերից, այդ թվում նաև իր հարևան Թուրքիայից։ Հետևաբար այստեղ կարգավիճակը այդքան կարևոր չի, դա կարևոր է, բայց այսպես ասենք, երրորդական կարևորություն ունի։ Ավելի կարևոր է ուժերի հարաբերակցությունը պահել այդ հավասարակշռությունը, եթե հնարավոր է մինչև իսկ Ադրբեջանը թուլացնելը, որովհետև այդ աղոթքը ասում է, չէ, մի տանիրս մեզի փորձության։ Այսինքն դա փորձություն է, երբ որ Ադրբեջանը գայթակղվում է, երբ որ զգում է, որ այսինքն Հայաստանը, ներառյալ Արցախը թուլանում է ինչ-որ խնդիրներն, ինքը գայթակղության է գնում, որ փորձի զենքի ուժով լուծել։ Իսկ զենքի մասին Ալիևը մշտապես է խոսել։ Նա երբևէ չի թաքցրել իր մտքերը, ազնվորեն ասում է, որ մենք ռազմական ճանապարհով պիտի լուծենք եւ իր հավակնությունները մեծ է։ Ռազմամթերքի ձեռքբերման առումով արդեն որոշակի տակտիկական փոփոխություններ ունենք։ Այո, բայց գիտեք ցավը որն է, որ այս հակամարտությունը մեր դաշնակիցը օգտագործում է պարզապես որպես զենքի շուկա, ասենք մեր իսկ փողով կանխիկ գումարով վաճառում է Սու-30 օդանավեր 4 հատ, մենք այդ ավել փող չունենք, հետո դրա դիմաց սա որպես շուկայական գործիք ընդունելով Ադրբեջանին առաջարկում է Սու-34 եւ 35։ Ստացվում է, որ մենք մեր փողով Ռուսաստանի համար շուկա ենք ստեղծում։ Իսկ եթե 4 օդանավ մեզ սախի 14 Ադրբեջանին, դա ոչ միայն այդ օդանավերը
կամրապնդեն մեր անվտանգությունը, այլ մի բան էլ կթույլատնեն, որովհետև նա շատ ավելի կան։ Ես ընդհանրապես կարծում եմ, որ սպառազինությունների մրցավազքը չէ մեր ճանապարհը, այդ մի սու 30-ի փողը 32 միլիոն դոլարը, եթե մենք դնենք այն ինչ որ ես մշտապես եմ ասում, Ադրբեջանը թույլատնելու գործում, ներքին տրոհման, պառակտման, ինքը շատ ի տարբերություն Հայաստանի, ինքը շատ այսպես բաներ ունի, աննկատ եւ նկատելի ճաքեր ունի, որոնցով կարելի է, որոնց ուղղությամբ կարելի է աշխատել։ Երևանում մի հատ գիտաժողով էր կազմակերպվել թալիշական, ու մեծ աղմուկ էր բարձրացրել։ Դե գիտեք ինչ է, դա լավ է եւ միայն թալիշական չի, տարբեր այդպես գիտաշողովներ ալնում, որը ճիշտ է ընդհանրապես էս պետականազուրկ, տարածաշրջանի պետականազուրկ ժողովուրդների նվիրված պիտի լինի, բայց այս ամբողջը արվում է ասենք գիտական հանրույթի մասնակցությամբ եւ հնարավորություններով, խիստ սահմանափակ միջոցներով, խոսքը նրա մասին է, եթե լուրջ փողեր դրվի։ Լուրջը ո՞րն է, այսինքն այդ որ ասում եմ մի օդանավին 30 միլիոնը, այդ բավական է Ադրբեջանը տրոհելու համար։ Հիմա մենք մի կողմից ունենք մի ասում ենք օդանավ առնենք, որի ես ռազմական մասնագետ չեմ, բայց շատ մասնագետներ, ասենք լուրջ տարակարծություններ են հայտնում, որ արդյոք արժի 120 միլիոն տալ 4 օդանավարներ, երբ որ 120 միլիոնով կարելի է, չգիտեմ, 250 հատ դրոն առնել այդ անօթաչու սարքերից, որոնց էֆեկտիվությունը կարող ավելի լինի։ Այս տարածաշրջանի համար պիտի նայել Զելենսկի որ տեսակը մյուս կողմից սպասարկման խնդիրը կա։ Այդ օդանավերը բավականին թանկ են նստելու մեր վրա, այսինքն նրա թռիչքի մի ժամը թանկ է, նրա մասերը թանկ են, նրանք անպայմանորեն արբանյակային որոշակի աջակցության կարիք ունեն եւ այլն, այդ արագությունների պարագային մի քիչ հասկանալի չի, այս ռազմաճակատի մեր գիծը բավականին մոտ է եւ կարճ։ Չգիտեմ, այս մի քիչ այլ թեմա է ռազմական, բայց ես էլի մնում եմ այն տեսակետին, որ սպառազինությունների մրցավազքով չէ, որ մենք որ պիտի կարողանանք այս խնդիրը լուծել, այլ պիտի գնանք Ադրբեջանի թույլատնելու տրոհելու ճանապարհով։ Վերջին շրջանում նորից խաղաղապահների թեման է նշмарվում։ Դե դա այն է, ինչ որ 6-րդ կետն է մադրիդյան սկզբունքների, որ ասում է, որ խաղաղության պայմանագիրը կնքելուց հետո պիտի տեղակայվեն խաղաղապահ ուժեր եւ այլն եւ այլն։ Պատմականորեն, երբ որ մենք նայում ենք այս վերջի շրջանը, խաղաղապահ ուժերը ոչ միտեղ որևէ խնդիր չեն լուծել։ Ռուանդայում չեն լուծել, Բալկաններում չեն լուծել, այլուր չեն լուծել։ Նույնը ճիշտ է, խաղաղապահ չէին կոչվում, բայց նման իրավիճակ եղել է Արցախում, հիշենք սովետական միության վերջի տարիներին, այդ սովետական բանակը որ տեղակայվում էր, նպատակ խաղաղապահությունն էր, չէ՞։ Էլի չկարողացավ այդ խնդիրը լուծել ժամանակ էր։ Չէ, 88-ից հենց սկսած Պոլյանիչկայի ժամանակ, բայց այդ ամբողջ, այսինքն նրանց արկայությունը շատ վկայություններ կան, որ ընդհակառակը այսպես կոչված խաղաղապահ զորքերը կողմնապահ են եղել, կաշառքների են ենթարկվել եւ այլն։ Այդ ամբողջը կա։ Ես բառացիորեն երեք իմ Facebook-յան էջում տեղադրեցի 1920 թվականի օգոստոսի 10-ի Թիֆլիսի համաձայնագրի, այսպես ասած, վավերականացված փաստաթղթի լուսանկարը, դա այն համաձայնագիրներ, որը Հայաստանի Հանրապետության եւ ՌՍՖՍՐ-ի միջև կնքվեց, թույլ տրվեց սովետական զորքերը ժամանակավորապես այդ խաղաղապահ, այդ բառը չկա, բայց այսպես էր, այնտեղ հանուն կայունության ասում եւ խաղաղության տեղակայել զորքեր Ղարաբաղում, Զանգեզուրում եւ Նախիջևանում, հետո որ մի այդ ճակատագիրը լուծվի եւ այլն։ Եվ այդ խաղաղապահների տեղակայման հետևանքը մենք տեսանք, բացառությամբ Զանգեզուրի, որը ըստ էության չենթարկվեց այդ համաձայնագրին եւ կենտրոնական իշխանությանը եւ նժդեհը պահեց Զանգեզուրը, Արցախը եւ Նախիջևանը անցան Ադրբեջանին հենց այդ պատճառով եւ արդեն տեղի ժողովուրդը եթե մինչեւ այդ կարողանում էր հատկապես Արցախ ցավոք սրտի Նախիջևանում առանձնապես հայություն քիչ էր մնացել, ասենք կարողանում էին մինչեւ զինված դիմադրություն թույլ տալ իրենց երբ որ արդեն կար սովետական կարմիր բանակը, բնականաբար հնարավոր չէր։ Հիմա այդ խաղաղապահների արկայությունը նախ պիտի հասկանանք հստակ, որ դա արվելու է լղիմի շրջանակից դուրս, երբ որ այդ տարածքները հանձնենք, բայց դե հարցը առաջանում, այդ տարածքները որ հանձնենք, ո՞նց ենք պահելու։ Դրա իմաստը ո՞րն է, այսինքն այստեղ այդ սկզբունքային խնդիրներ կա, որ պիտի անպայմանորեն նախ դրանք լուծվեն, հետո մյուսը։ Նախիջևանում ինչ ունենք հիմա։ Նախիջևանում ունենք թուրքական ազդեցության զգալի
ուժեղացում է թվում նաև ռազմական ներկայության, մենք տեսնում ենք զորավարժությունները, մենք տեսնում ենք Նախիջևանյան Ադրբեջանի դիրքերի ավելի առաջացում, թեկուզ եւ իրենց տարածքում, բայց միևնույն է դա հնարավորություն է տալի գնդակոծել ճանապարհը, մենք տեսնում ենք, որ Թուրքիան ավելի հավակնություններ է ցուցաբերում, այդ հարցից ցավոք սրտի մեր արտգործնախարարությունը որևէ հայտարարություն չարեց եւ պիտի աներ պահանջելով Մոսկվայի հստակ դիրքորոշում, որտեղ Նախիջևանը որպես պրոտեկտորատ հանձնվել է Ադրբեջանին, գիտեք, ռուս-թուրքական 26 թվականի մարտի 16-ի պայմանագրով, հիմա ես դա անօրինական փաստաթուղթ եմ համարում, բայց այնուհանդերձ դե ֆակտո դրա հետևանք է։ Ուրեմն մենք պիտի պահանջենք մեր դաշնակցից, որը երաշխավոր է այդ փաստաթղթի դրույթների իրականացմանը եւ պահպանմանը դիրքորոշում արտահայտել։ Ի վերջո, երբ որ դա տրվում էր, հենց այդպես էր օրիգր կայունության համար։ Ուրեմն Ռուսաստանը ինքը պիտի թույլ չտար, որ կողմերից մյուսը իր հանդիպակաց կողմը Թուրքիան նման ներկայություն ունենա այնտեղ, բայց մենք տեսնում ենք ցավոք սրտի դա կա։ Այնպես որ այսպես ասենք, նաև այդ ճակատում մենք որոշակի լարում ունենք։ Հայաստանում տեղի ունեցած հեղափոխությունից հետո իրավիճակը Արցախի հարցում կարծես հանդարտվեց, սահմանին իրավիճակը անհամեմատ ավելի հանգիստ էր, ինչ-որ քայլեր ձեռնարկվեցին, հայտարարեց, որ երկու երկրների ղեկավարները ուղիղ կապի միջոցով հնարավորություն են ստացել, կառուցել են այդ հնարավորությունը շփվելու, հարցեր կարգավորելու եւ այլն, բայց վերջի շրջանում էլի վերադառնում են կարծես թե ի շրջանս յուր, նորից լարվածության աճ, նորից վերակոսներ եւ այլն ավելի լայնածավալի հնարավորությունը կա, թե իրատեսական չէ, եթե հաշվի առնենք ընդհանրապես գլոբալ են զարգացումները, որ տեղի ունեն տարածաշրջանում, ես նկատի ունեմ եւ Ռուսաստան, Վրաստան, նկատի ունեմ Միացյալ Նահանգներ, Իրան, Միացյալ Նահանգներ, Թուրքիա եւ այլն։ Դե տեսականորեն միշտ էլ հնարավոր է էսկալացիան, պատահական չէ, զենք որ մարդիկ առնում են, փողեր են ծախսում, դա շքերթի համար չի։ Բայց ներկա ներկայացման ժամանակ, եթե առաջի գործողության ժամանակ հրացանակախոցը ինչ-որ մի օր կրակելու է, հիմա եթե առնում են, եթե զորավարժություններ են անում, ի վերջո զորավարժության էֆեկտը մի քանի ամիս է տևում, այսինքն մինչև կես տարի, դու ամենաշատը մի տարի, դրանց ավել չի կարող տևի, այդ մարդիկ փոխվում են, գնում են, գալու, իրավիճակը փոխվում, ասած այն է, որ այդ ծախսերը պիտի արդարացվեն, բայց կարծում եմ հիմա այս պահին Ռուսաստանը շահագրգռված չի հայ-ադրբեջանական մեծ պատերազմով, որովհետև ինքը շահագրգռված չի ընդհանրապես Իրանի շուրջ մեծ պատերազմով, դա Ռուսաստանին պետք չի, Իրանին պետք չի, հետևաբար վախ կա, որ եթե այդ բախումը տեղի ունենա եւ մեծ չափեր ընդունի, դա կարող է ընդհանրապես տարածաշրջանը ապակայունացնել, թվում նաեւ Իրանը։ Հետևաբար այդտեղից կարելի է ենթադրել, որ եթե Ռուսաստանն ու Իրանը շահագրգռված չեն, պիտի որ կարողանան լծակներ օգտագործել Ադրբեջանի վրա զսպելու։ Բայց դա ի վերջո ոնց որ ասած պահի վիճակ է, կարող է այդ պահը, գիտեք, հիմա վիճակը այնպես ալնում, որ մի քանի օրվա մեջ մենք նկատում ենք էական փոփոխություններ եւ իրավիճակի փոփոխություն։ Շնորհակալ եմ։ Այսքան է TV հարցազրույցների եթերում, ես զրուցում էի Modus Vivendi կենտրոնի ղեկավար Արա Պապյանի հետ, հետևեք մեզ Armdeli.am կայքում, բաժանորդագրվեք մեր Facebook-յան էջին եւ YouTube-յան ալիքին, լավ մնացեք, կհանդիպենք։ Ուղիղ միացումներ։ Անաչառ տեղեկատվություն։ Հետաքրքիր հարցազրույցներ, խնդիրներ և պարզաբանումներ, բացառիկ շարքեր, Armdeli.am, մեզ հետ մեկ քայլ առաջ։